Տիկին Լիաննա Մանուկյանը իր ամբողջ հետագծով, ինչպես որ տեսնում ենք, բավական հարուստ փորձ ունի այս ոլորտում, ինչպես է կարողանալու փոփոխություն բերել հանձնաժողովի աշխատանքներում եւ ինչ է կարծում, որ առավելապես որ ուղղություններով են պետք փոփոխությունները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, ուղղակի կարճ արձագանք անեմ մեր գործընկերներին, առավելագույն, sense տրամադրվածությամբ, մեծ սիրով կարող եք շատ հանգիստ նիստերը շարունակել մինչև գիշերվա 3-ը։ Մենք խնդիր չունենք, հարգելի գործընկերներ, սա այդ մասով արձագանք։ Իսկ ինչ վերաբերում է Տիկին Մանուկյանի փորձին, Տիկին Մանուկյանը հսկայական փորձ ունի կիրառական առումով, հաշվապահական, այլ վարկային կազմակերպությունների, ես կարծում եմ Տիկին Մանուկյանը այդ հարցերին առավել մանրամասն կանդրադառնա, բայց հաշվի առնելով մեր թիմի տնտեսական ոլորտում հարուստ փորձը, ես միայն ինձի նկատի չունեմ, մեր խմբակցության ղեկավարին առաջին հերթին նկատի ունեմ եւ շատ-շատերին, ովքեր բիզնեսում հարուստ փորձ ունեն, գումարելով Տիկին Մանուկյանի ունեցած փորձին, վստահեցնում եմ, որ մենք բոլոր առաջնահերթությունները կֆիքսենք եւ մեր հանրությունը տեղյակ կլինի այդ մասին։ Մնացած հարցերին Տիկին Մանուկյանը առավել մանրամասն կարծում եմ կպատասխանի Տիկին Հովսեփյան։ Շնորհակալություն հարցի համար։ Մի վարքյան Տիկին Հովսեփյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ այդ սեպարատ քննարկումները դադարեցնել։ Խնդրեմ, Տիկին Հովսեփյան։ Պարոն Ֆարմանյան, ուզում եմ ներողություն խնդրել ձեզանից, բայց ես այնուամենայնիվ ներքին համոզմունք ունեմ, որ Հայաստանում կանայք դեռ իրենց ասելիքը պետք է ասեն Հայաստանի պետականության զարգացման, ուժեղացման գործում, պարոն Ղազինյան, ողջույններս, եւ մեծ հաջողություն եմ մաղթում եւ համոզված եմ, որ Տիկին Մանուկյանը կարողանալու է լավագույնս այս ոլորտում ներկայացնել։ Շնորհակալ եմ շատ, ձեզ եմ սիրում շատ։ Ես նույնպես վստահ եմ Տիկին Մանուկյանի կազմակերպչական հատկանիշների հետ կապված, նաեւ ասեմ, որ ի զարմանս ինձ մեր օպոնենտները, մեր իշխանական պատգամավորները, թե ինչու երեք հանձնաժողովի նախագահին էլ չեն ընտրել, ասած մեր պարոն Ղազնյանի չիլնի հումորով ասեմ, մենք դրանից չենք սրտնեղում, որտեղ մեծ հաշվով մեր համար բան չի փոխվում, բայց հանձնաժողովի նախագահը ունի ընդհանրապես կազմակերպչական խնդիրներ, այսինքն պետք է լուծի զուտ կազմակերպչական խնդիրներ։ Իհարկե ոլորտին տեղյակ լինելով, չեմ ասում ոլորտին անտեղյակ լինի, բայց մեծ հաշվով հանձնաժողովի նախագահ կլինի տվյալ անձը, թե կլինի շարքային հանձնաժողովի անդամ, դրանից որևիցե բան չի փոխվում։ Ինչ վերաբերում է Տիկին Մանուկյանի ուրեմն կազմակերպչական հատկանիշներին, թող որևէ մեկը չկասկածի, նրա կենսագրությունը, փորձը այդ մասին վկայում է, ասում է եւ առավել եւս կրկնում եմ, ինչքանով որ պետական համակարգի փորձը ունի մեծ նշանակություն, այնքան էլ մասնավոր հատվածում ավելի պրակտիկ, ավելի կիրառական եւ ներսից տեսնելու հնարավորություն է տալիս, այդ առումով Տիկին Մանուկյանը կարծում եմ արդյունավետ նախագահ կլինի։ Էդուարդ Աղաջանյան։ Շնորհակալություն։